Չնայած քաղաքական բոլոր ջանքերին ու հակառակ երակոմ հայտարարության Լեռնային Ղարաբաղում ու հայ-ադրբեջանական սահմանին մարդիկ շարունակում են զոհվել, այդ մասին նշել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը անկախ պետությունների համագործակցության երկրների ղեկավարների խորհրդի առցանց նիստում ունեցած իր ելույթում։ Ըստ վարչապետի, պատերազմի հրետորաբանությունը, մշտական սպառնալիքներն ու սադրանքները դարձել են առօրեական։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է երակոմ հայտարարության բոլոր կետերի իրագործումը, մասնավորապես տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը։ Դա նշանակում է, որ Հայաստանը երկաթուղային ու ավտոմոբիլային կապ կստանա Ռուսաստանի և երկաթուղային կապ Իրանի հետ Ադրբեջանի տարածքով։ Իսկ Ադրբեջանը կստանա երկաթուղային և ավտոմոբիլային կապ Նախիջևանի Հանրապետության հետ Հայաստանի տարածքով, ասել է Փաշինյանը, հավելելով, որ այդ ծրագրերը կարող են խաղաղության վերականգնման սիմվոլ դառնալ։ Փաշինյանը նաև նկատել է, թե Հայաստանը պատրաստ է փոխանցել բոլոր ականապատ դաշտերի քարտեզները, փոխարենը Ադրբեջանը պետք է վերադարձնի բոլոր պահվող անձանց։ Հայաստանը նաև պատրաստ է սահմանազատման և սահմանագծման գործընթացին, ակնկալում է Ղարաբաղյան հարցի կարգավորում ԵՀԿ Միսկի խմբի հովանու ներքո։ Ղարաբաղյան հակամարտությունը մնացել է անցյալում, իսկ հետ կոնֆլիկտային իրավիճակը ընդհանուր առմամբ հանգիստ է։ Այս արձանագրումն է արել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ԱՊՀ ղեկավարների խորհրդի առցանց նիստում։ Ալիևի խոսքով Հայաստանը հրաժարվում է փոխանցել ականապատ դաշտերի քարտեզները, իսկ տրված քարտեզների ճշգրտությունը ընդամենը 25% է։ Ադրբեջանը կրկին պնդել է, թե հանձնել է բոլոր ռազմագերիներին, իսկ ներկայումս Ադրբեջանում պահվող անձինք դիվերսանտներ են։ Իլհամ Ալիևը Հայաստանին և Իրանին մեղադրել է Ղարաբաղի տարածքը ապօրինի թմրատրաֆիկի համար օգտագործելու մեջ, իսկ վերջում ընդգծել է, թե պատրաստ են խաղաղության պայմանագիր ստորագրել և սկսել սահմանազատումը։ Վատ խաղաղությունը լավ պատերազմից լավ է, ռուսական այս ասացվածքով է Վլադիմիր Պուտինը խոսել Հարավային Կովկասում խաղաղության վերականգնման ուղված ջանքերի մասին։ Ռուսաստանի նախագահի խոսքով Լեռնային Ղարաբաղի շուրջ 52,000 փախստականներ վերադարձել են իրենց տները։ Ռուսական խաղաղապահ ուժերը հանդես են գալիս որպես հրադադարի ռեժիմի պահպանման երաշխավոր, որոնց միջոցով նաև հումանիտար օգնություն է հասցվում, ականազերծման աշխատանքներ են իրականացվում։ Ընդ որում, ուզում եմ հատուկ ընդգծել, նշել է Պուտինը, որ ականազերծում են երկու կողմերի տարածքները, թե Հայաստանի, թե Ադրբեջանի։ Վերականգնվում են կենսապահովման համակարգերը, բնակչությանը ցուցաբերվում է բժշկական օգնություն, ասել է Պուտինը։ Նա շեշտել է, որ ԱՊՀ-ի առանցքային դերը հենց խաղաղ համագործակցության համար պայմաններ ստեղծելն է, իշահ անդամ երկրների զարգացման ու քաղաքացիների բարեկեցության։ Այսօր առավոտյան ժամը 9-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Արցախի հյուսիս-արևելյան ուղությամբ տեղակայված պաշտպանության բանակի ստորաբաժանման սանիտարական մեքենայի ուղությամբ։ Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե հայկական կողմի ստուժածներ չկան։ Դեպքի վերաբերյալ տեղեկացվել է Արցախի ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը։ Արցախի պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ շարունակում է հավատարիմ մնալ հրադադարի ռեժիմի պահպանմանը և կոչ է անում ադրբեջանական կողմին նույնպես ձեռնպան մնալ իրադրությունն ապակայունացնող գործողություններից։ Ադրբեջանական զինված ուժերը 3 հոկտեմբերի 14-ին հայկական դիրքերի ուղղությամբ հարվածային անօթաչու սարք են կիրառել։ Այս մասին ասել է Արցախի նախագահի մամուլի քարտուղար Լուսինե Ավանեսյանը։ Նրա խոսքով հենց անօթաչուի հարվածի հետևանքով է եղել 6 զինծառայողի վիրավորումը։ Դեպքի առնչությամբ նշանակվել է հետաքննություն։ Արցախի ազգային անվտանգության նախարարությունն էլ արձանագրում է, թե վերջերս կտրուկ փոփոխվել է ադրբեջանական կրակոցների ուղղությունը, որպես թիրախնդրելով արդեն մարդկային կյանքերը։ 3 մարդուն ու շրջանի Նորշեն համայնքի հարևանությամբ տեղակայված ադրբեջանական դիրքից թիրախային գնդակոծությանը ենթարկվել նույն գյուղի խաղաղ բնակչությանը պաշտպանելու նպատակով դրա մոտակայքում տեղակայված հայկական դիրքը։ Դիմահար կրակոցներն արձակվել են այն աստիճան բացայտ, որ դրանք արձանագրվել են հայկական կողմում տեղադրված տեսախցիկների կողմից։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման և այլ հարցեր են քննարկել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը և Բելարուսի գործընկեր Վլադիմիր Մակեյը։ Արտգործնախարարության փոխանցմամբ Արարատ Միրզոյանը ընդգծել է ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության մանդատի ներքո տևական և համապարփակ կարգավորման կարևորությունը։ Արտգործնախարարները ընդգծել են տնտեսական կապերի և ապրանքաշրջանառության ծավալների ընդլայնման ուղղված քայլերի անհրաժեշտությունը։ Որպես հետաքրքրություն ներկայացնող ուղղություններ առանձնացվել են բարձր և տեղեկ կատվական տեխնոլոգիաները, գյուղատնտեսությունը, սննդի արդյունաբերությունը։
Հայաստանի արտգործնախարարությունը խստորեն դատապարտում է հոկտեմբերի 14-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից նոյեմբերին Երակոմ հայտարարությամբ հաստատված հրադադարի ռեժիմի կոպիտ խախտումը, որի հետևանքով Արցախի Նորշեն գյուղի մերձակայքում վիրավորվել է պաշտպանության բանակի 6 զինծառայող։ Տարածված հայտարարության մեջ ԱԳՆ-ն արձանագրում է, որ ադրբեջանական կողմից 1 շաբաթվա ընթացքում հրադադարի ռեժիմի խախտման երկրորդ լուրջ միջադեպն է սա, որի հետևանքով տուժում են քաղաքացիական եւ զինվորական անձինք։ Կարևորում ենք Ռուսաստանի խաղապահ ուժերի միջնորդությամբ անհրաժեշտ քայլերի իրականացումը հրադադարի ռեժիմի անվերապահ պահպանման և հետագայում նման միջադեպերի կանխման նպատակով, ասված է հայտարարության մեջ։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում վերսկսվել է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի հիման վրա քննարկման երկրորդ փուլը։ ՀԱԳ-ի դատարանը լսում է հայկական կողմի դիրքորոշումը Ադրբեջանի ներկայացրած առարկությունների վերաբերյալ։ Արդարադատության միջազգային դատարանը, հիշեցնենք, հոկտեմբերի 14-ին է սկսել հրատապ միջոց կիրառելու Հայաստանի պահանջի քննությունը։ Հայտարարվել է, որ ԲԱԿ-ի ռազմավարի պուրակից հանվել են մանեկեններն ու սաղավարտները, միջտեղ հայկական կողմի պահանջը շարունակում է ամփոփող ամբողջությամբ փակել այդ պուրակը։ Ակնկալվում է, որ Հայաստանի և Ադրբեջանի գործով քննության վերաբերյալ որոշումը դատարանը կհրապարակի մինչև տարեվերջ։ Փարիզի սրտում գտնվող հատվածներից մեկը Ալմայի և Ենվալիդների կամուրջների միջև ընկած և Սենագետին հարող ընդարձակ տարածք անվանակոչվել է Հայաստանի անունով, ստանալով Հայաստանի Էսպլանադ հնչեղ անվանումը։ Քաղաքային խորհուրդը որոշումը կայացրել է միաձայն, հայտնում է Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունը։ Հայաստանի Էսպլանադը կընդգրկվի Փարիզի հասցեների պաշտոնական ռեգիստրում և իր ընդարձակ տարածքի մեջ կներառի նաև դեռևս 2004 թվականին բացված Կոմիտաս վարդապետի արձանը և 2009 թվականին բացված Երևանի այգին։ Նիդերլանդների խորհրդարանը նախորդին գրեթե միաձայն բանաձև է ընդունել Ադրբեջանի իշխանությունների դեմ, որում նշվում է, որ Ադրբեջանում սաստկացել են իշխանությունների ճնշումները ընդդիմության և Ադրբեջանի քաղաքացիների նկատմամբ։ Ադրբեջանական թուրան գործակալությանն այդ մասին հայտնել իրավապաշտպան Լեյլա Յունուսը, Նիդերլանդների խորհրդարանը կոչ արել Եվրահանձնաժողովին դիտարկել Ադրբեջանում մարդու իրավունքների վատթարացող իրավիճակը։ Հայաստանը հետաքրքրված է երկրում ռուսաց լեզվի դիրքերի ամրապնդմամբ, այդ մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ելույթ ունենալով արտասահմանում բնակվող ռուսաստանցի հայրենակիցների 7-րդ համաշխարհային կոնգրեսում, Լավրովը հայտնել է, որ մոտ ժամանակներս Տաջիկստանում 5 ռուսական դպրոց կբացվի։ Այժմ նմանատիպ ծրագիր է պատրաստվում Ուզբեկստանի համար։ Վերջին շրջանում Հայաստանի նոր ղեկավարությունը հետաքրքրություն է ցուցաբերել Հայաստանի համար ևս նույնատիպ ծրագիր իրականացնելու հարցում, պատմել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Ռուս ուղղափար եկեղեցու սինոդը ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հետ համաձայնությունից հետո որոշել է թեմ ստեղծել Հայաստանի տարածքում, հայտարարել է սինոդի ներկայացուցիչ Վլադիմիր Լեգոյդան։ 2021 թվականի հոկտեմբերի 15-ին ռուս ուղղափար եկեղեցու Սուրբ Սինոդը որոշում է կայացրել Հայաստանի Հանրապետությունում կազմավորել ռուս ուղղափար եկեղեցու Երևանը հայոց թեմը, գրել է Լեգոյդան իր Telegram-յան ալիքում։ Ռուս ուղղափար եկեղեցու Սուրբ Սինոդի որոշմամբ Երևանը հայոց թեմի ղեկավար է նշանակվել արքեպիսկոպոս Լեոն Նիտ Կլինսկին։ Հանրապետական կուսակցությունը դեկտեմբերի 18-ին հրավիրել է կուսակցության հերթական 17-րդ համագումարը։ Երեք երեկոյան կուսակցության գործադիր Մարմինը նիստ է գումարել Սերժ Սարգսյանի գլխավորությամբ քննարկել տարածաշրջանային զարգացումները, տրվել են համագումարի նախապատրաստական աշխատանքները մեկնարկելու համապատասխան հանձնարարականներ։ Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Սիսիանի նախկին քաղաքապետ Արթուր Սարգսյանը շուտով կլինի ազատության մեջ։ Նրա պաշտպան Էմին Խաչատրյանը հայտնել է, թե Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատանի որոշմամբ Սարգսյանի նկատմամբ կիրառվել է 20 միլիոն դրամ չափով գրավը։ Մեկ այլ փաստաբան Արմեն Մելքոնյանը հայտնել է, որ նույն մարզի դատարանը 30 միլիոն դրամ գրավ է կիրառել Գորիսի փոխքաղաքապետ ֆինանսական չարաշահումների և Հայաստան Դաշինքի օգտին ապօրինություններ անելու մեջ մեղադրվող Մենուա Հովսեփյանի նկատմամբ։
Իրանի զորավարությունների անցկացման նպատակն է հուսադրել բարեկամներին եւ նախազգուշացնել ճշնամիներին։ Այդ մասին հայտարարել է Իրանի զինուժի Գերագույն գլխավոր հրամանատարի քաղաքական եւ գաղափարական գրասենյակի պատասխանատու Հոջա Թոլեսլան Ալի Սայդին, ներկայացնելով կենտրոնական ու հյուսիս-արևմտյան սահմաններին եւ մասնավորապես Վիլայեթի երկինք 1400 վարժանքների անցկացման նպատակները։ Սայդին ասել է, այս զորավարությունների անցկացումը ճշնամիներին նախազգուշացնում է, որ եթե թեկուս չնչի նկարտումներ ունենան Իրանի տարածքների նկատմամբ, կարճակատվեն մեր կանխարգելիչ ուժի հետ։ Վանաձորի նախկին համայնքապետ Սամվել Դարբինյանի դեմ հարուցված քրեական գործն ուղարկվել է դատարան։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ 17 տարի քաղաքը ղեկավարած անձը Տիգրան Մեծ փողոցում 1900 քառակուսի մետր տարածքը առանց մրցույթի հանձնել է եղբորը։ Մեկ այլ 850 քառակուսի մետր տարածք էլ գրանցել է որդու անունով։ Ընդհանուր առմամբ Վանաձոր քաղաքին 60 միլիոն դրամի վնաս է հասցվել։